Հարցս ուղում եմ Ֆրանսիայի արտգործ նախարարին, Տիկին Կոլոնյան, փաստորեն ապրիլի 23-ին, ինչպես տեսանք, Ադրբեջանը պաշտոնապես արգելափակեց Լաչինի միջանցքը Հակարիի կամրջի վրա, տեղադրելով ապորինի անցակետ։ Միջազգային հանրության կոչերը դեռ 2022-ի դեկտեմբերից առաջ նույնպես չէին ազել Ադրբեջանի վարքագծի վրա և կեղծ նարատիվներով Ադրբեջանը չէր արգելափակումը վերացրել, ինչպես կոչերանում միջազգային հանրությունը։ Թե այն ժամանակ, թե նաև հիմա Բաքվում, նաև Երևանում, Ֆրանսիա, մենք տեղյակ ենք ու ականատեսնենք եղել Ֆրանսիայի հստակ նաև հասարակական արձագանքներին ու կոչերին, բայց Տիկին նախարար, ստացվում է, որ միջազգային հանրության կոչերը չեն ազդում Ադրբեջանի վարքագծի վրա։ Այդ դեպքում Ֆրանսիան որպես ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ, ինչ գործնական քայլեր կարող է ձեռնարկել, որպիսի վերանա արգելափակումը Լաչինի միջանցքում և Ադրբեջանը կատարի իր պարտավորություններն ու Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը զերծ մնա էթնիկ զտումներից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին, այս կոնկրետ հարցի հետ կապված դուք ինձ լսել եք, դուք ճանաչում եք Ֆրանսիայի դիրքորոշումը, այն արտահայտվել է բազմիցս պաշտոնապես, ես դա կրկնելեցի հենց քիչ առաջ էլ, բայց նաև նախորդ փուլում իմ այցի ժամանակ, նաև հանրայնորեն այդ միակողմանի քայլերը չեն կարող օգտակար լինել, չեն կարող նպաստել խաղաղության գործընթացին, բայց ձեր հարցը ինձ հնարավորություն է տալիս գուցե քիչ ավել առաջ գնալ, որովհետև եթե կա այս սկզբունքային դիրքը և այն կիսում է միջազգային հանրությունը և միջազգային արդարադության դատարանը նաև, այս ամենից անդին, վերադառնում եմ մեր սկզբնական խոսքին, կա բանակցությունների գործընթաց, որում համարձակորեն Հայաստանը ներգրավվել է, որ և անհրաժեշտ է ընդլայնել այս գործընթացը, սնուցել այս գործընթացը, մենք դեռ չենք խոսել նոր հանդիպումների երկկողմանի եռակողմ գուցե նաև էլ ավելի շատ անդամներով հանդիպումների մասին, բայց կարևոր է հիմնվել Պրագայում ձեռք բերվածի վրա և փորձել որոշակի համաձայնության կետեր, կոնկրետ կետեր գտնել առաջիկա հանդիպումների ժամանակ, թույլ կտամ, որ նախարարը խոսի, որովհետև նա թերևս ավել շատ կարողանա ասել և գուցե երկրորդ Քիշնևում հանդիպման ժամանակ մենք կարող ենք հույս ունենալ, առիթ ունենալ երկխոսության, բարձր մակարդակի երկխոսություն ունենալ, ինչպես հոկտեմբերի 6-ին Պրագայում ունեցանք, այսինքն գործընթացը ընթացքի մեջ է, ձեր հարցը վերաբերում է նաև, թե ինչ կարող է անել միջազգային հանրությունը, սա իմ պատասխան է, այս պահին միջազգային հանրությունը կարող է ասել, որոնք են սկզբունքները, որն է իրավունքը, բայց նաև գործել ու ուղեկցել, աջակցել ամենահասուն գործընթացը, որը մեր առջև է, որը գոյություն ունի այս պահին, այն է, որը ես ձեզ նկարագրում եմ հանդիպումներ երկու կողմերի միջև նախարարական մակարդակով, գուցե ավելի բարձր, դրա վրա աշխատում ենք և այս գործընթացն է, որ պահանջում է մեր կողմից բոլոր ջանքերը, մենք դրա մասին շատ երկար խոսել ենք պարոն նախարարի հետ, խոսել եմ բնականաբար դրանից առաջ, նախորդ փուլում իմ այցի և դա կարող է դրական արդյունքներ ունենալ, ամեն դեպքում մեր նպատակը դա է։